տեղի ունենալու լուրջ բախումներ։ Դա վերջնականապես ուզում են Արցախը փոկել մեզանից։ Երկիր մոլորակը մտել է մի այնպիսի նոր փուլ, որը կոչվում է հատուցման փուլ, մաքրման փուլ, իսկ ինչը կեղծ է, ինչը չար է, ինչը ոնց որ տգետ է, ինքը պետք է վերանա, դուրս գա։ Ուղղակի այդ պրոցեսը շատ տհաճ պրոցես է, այդ մաքրման պրոցեսը։ Շատ տարածված է թմրանյութերի տարածումը, օգտագործումը, խրախուսումը, ընդդիմություն, հասկացություն չկա, դա ինչ-որ շահերի բախումներ են, որոնք որ դիմությունը կարա դառնա պայտակն դիմություն, ընդդիմությունը դիմություն։ Երեք փուլով է տեղի ունենալու Թուրքիայի կործանումը։ Այսինքն չի բացառվում, որ Հայաստանի Հանրապետության հաջորդ ղեկավարը լինի Կին։ Չի բացառվում։ Չի բացառվում։ Էրդողանը արդեն իր բարոյապես, հոգեպես եւ իր գործողություններով մահացած է, այնտեղ ֆուտլյարն է, որպես իր ակտիվ գործնություն եւ իր ոնց որ քարոշչամեխ մեքենայի կամ իր կլանի առաջնորդ ինքը արդեն գոյություն չունի։ Ֆիզիկապես իրանց գոյության վերջն են տեսնում, երկու հետպես, մինչև տարվա վերջ, երկու հետպես ցնցող լուրն ենք ստանանք։